ինչքան են նվազում եւ ամեն օր ինչ որքան է ռմբակոծվում եւ գնդակոծվում ամեն օր մենք տեսնում ենք Հայաստանի տարածքում մեր կանոնավոր բանակում զոհեր զարուրելի զոհ որ կարող են մտնել 15 զինվորի ուղակի վառել եւ գնալ ինչ է անում Հայաստանի համար Նիկոլ Փաշինյանը հղի կնոջը իր կորտեժով սպանում է օրը ցերեկով եւ կանգ չի առնում օգնություն բուժօգնություն ցուցաբերելու համար ինչ է արել Նիկոլը Հայաստանի համար Երևանի կենտրոնում պայթեցվել է մի հսկա շինություն որտեղ գտնվել են մարդիկ այդ ու նաև հղիկին ինչ է արել Նիկոլը Հայաստանի համար լցրել է բանտերը քաղաքական բանտարկյալներով այսինքն Արմեն Աշոտյանը ոչ իմ աչքի լույսն է ոչ նրա ես քաղաքական գործընկերն է ոչ էլ քաղաքական այդ ծրագրի դատագովն է բայց Արմեն Աշոտյանը այդ կրիմինալ անձներ որը պետք է գտնվի քրեակատարողական հիմնարկում այն չի ու հետ ասեմ էլի կրիմինալ մարդասպան իրաց մարդասպանների հետ մարդասպանություն ու ինչի մեջ են մեղադրում ինչ որ հանցագործությունների մեջ որը կապ չունի բռնության հետ եւ Արմեն Աշոտյանը մի քանի տարի է նույն այդ գործով մեղադրվում է կարում եք դատեք գործ ուղարկեք դատարան մի երկու օրում դատեք դատապարտեք կգտնի դա ծաղկվել է դա այսինքն ակնհայտ է չէ որ չեն կարողանում դատել բայց պետք է տանեն ստորացնեն չգիտեմ քաղաքական բանտար քաղաքական հետապնդում իրականացնեն եւ այլն հիմա մյուսը գեներալ Խաչատուրովի վերաբերյալ քանի ինչքան ժամանակ է գործը 3 օրում, եթե այդքան դուք վստահ եք, ապացույցներ ունեիք եւ գտնում եք, որ պետք է այս մարդուն իրոք դատեք, դատապարտեք, ինչ կարիք կա պահել նախնական կալանքի տակ, գործը ուղարկեիք դատարան, արագ դատա իրականացնեք, դատեիք, ավարտեիք։ Մյուս գործ ասեմ, ինչ է արել Նիկոլ Փաշինյանը Հայաստանի համար։ Մարտի 1-ի գործը ամբողջությամբ կոչկել է։ Ինչ է արել տարիներ շարունակ բղավում էին, որ մեղավորը Ռոբերտ Քոչարյանն էր, արդարացրել է Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ով արդարացված է։ Եվ այդ գործը մարտի 1-ի 10 զոհերի գործը։ Մնում է Նիկոլի խղճին։ Բացահայտված չէ, կոչ։ Ամեն դեպքում Նիկոլը չէ դրա։ Նիկոլը կոչել է այդ գործը, այսինքն վերաբերյալ։ Քաղաքականներից մեկը ասաց, որ ով է սխալ եղել ընդհանրապես։ Այսօր ինչ ասել հոկտեմբերի 27-ը կապ ունի բանակցային գործընթացի Ես ասել եմ այս ազգակործանը, բայց հիշում եք, որ ԿՊԱԿ-ը կանգնեցիած պատգամավորը ասեց, Վազգե Սարգսյանը սխալ ուղղությամբ է չէ՞ տանում բանակցությունները։ Հետևաբար ո՞վ է սպանել Վազգե Սարգսյանին։ Հիմա եթե իրեն կանգնեցին, ասեցին, որ ներեցեք, եթե ունի կա 5 տարի բավական ժամանակ է։ Իրանք բացահայտեն։ Բացահայտ Դե Գորտա ջան, իր հորը բացահայտի, հոգևոր հորը բացահայտի։ Դե դրա համար ասում եմ, ի՞նչ է արել Նիկոլը, ի՞նչ է արել 5 տարվա մեջ։ Չի բացահայտել, կոչկել է ամեն ինչ, այսինքն այն քրեական հանցագործությունները, որի վերաբերյալ հանրությունը ուներ, կասկածներ եւ հատուկ ընդգծված մոտեցում, ընդհակառակը ամեն ինչ արել է, որ այդ իրենց կասկածները ավելի եւ ավելի ամրապատ